kadar karar mı değil kalsın? Az ki şu an ama başkanı çan olurdu mu? Ama ben zengin informasyon verdim. Karol diye talbe olurdu yeterek kal. Mikrofonu. Karol diye talbe olurdu yeterek kal. Sireliş olurdu hap mı? Sürel papikar mı? Başkanı Nikola hap mı? Şahat şahat hap mı? Sürte boş bir kopuk tüç kal. Hayatını harap edeceğim, borebe borebe çıkar, bu yerlamsı havak etkili. Yerek amsop havak. Hayatını harap edeceğim, dostum ben, zimborakam tavlanacağız, yem zintaralı kalkar kesim asıl. Oraya göre hiç sunu kovmadı, samanında bu havak ne karo ve dinler. Menatiyalı, aşk atankayın bunu tekrarı. İşbez borebe boroşum o çi, oraya kop çi var boroşmele, yerlamsı havak. Aybesel borebe oraya drakam popokutun o çi, bor boroşmele, kısam ve soruya havak. Terabilim. Peki bir koyraniye söz başbanıtan handajı olmayı. Başbanıtan handajı olmayı da hakikaten asıl. Ay deyim içer Peter var der. Çiyen lini. Kapım edez. Orta haskatan var yerram sazara kutsan beş düşgü uçum kal. Ne deçin? Kısam vets o. Hima boruruz kırdarkum en. Meyk, bore ve meke, bore dirakan popo kutsunum çi bor boruşşele. Bor yeku amit tarayının seto, usunakan tarayını seto, nora koçika martakan ertapavuşu petke irakan asti, bor narhume hima. Tariner araç vet samiz usunakan patrastuçunit seto e martakan ertapavuşu irakan asti. Դրա մասին Պապիկյան Սուրենը չի խոսած այդ կառավարության նիստին, որտեղ դե այդ ամենուր խախում են։ Խախում են։ Միասին են եղել ազգային ժողով 1 տարի առաջ կառավարության ծրագրի քննարկմանը։ Կառավարության ծրագրի մեջ խոսում է անցում պրոֆեսիոնալ բանակի, ֆեյք իրենց էջերով տարածում են 1.5 տարվա ծառայություն, արդյունքում Նիկոլ Փաշինյան ասում է, զինվորը չպետք է առաջնագծում լինի, պետք է զորամասում լինի, եւ սահմանապահորդները պետք է առաջնագծ պահեն։ Արդյունքում մի փոքր հատված է սահմանապահորդերի միջև հիմա պահում, բայց այնուամենայնիվ ինչ է կատարվում։ 18 տարեկան տղան գնում է հավաքակայան, վիճակառություն քաշում է, մեկը քաշում է, ենթադրենք ջերմուկի զորամաս, մյուսը քաշում է սահմանապահորդերին։ Էլի գնում է սահմանին է կանգնում։ Ամեն օր խախտում են, չկա որևէ օրենք։ Եվ պարզ աշխատանքային ծրագրեր են, որը պաշտպանության նախարարությունը պետք է իրականացնի։ Իրենք ուսումնասիրեն մարտական հավաքներին, վարժական հավաքները, լինի 25-ով, 26-ով թե 35-ով։ Խիստ մասնագիտական հարցերը, որոնց հիմա վրա, բայց այս հարցում ամենամեծ մանիպուլյացիան Նետեցի, նույնը 24 միլիոնը, չկա 24 միլիոն։ Ավելի նախագիծը, որը դրել էին հանրային քննարկման, այդ նախագծի մեջ 24 միլիոնի մասին որևէ բան չկա։ Մարդկանց խախտում են միայն եւ միայն։ Ամեն ինչու, նույն զինված ուժերի նաեւ հիմա տեղի ունենում մարդկային հասարակական դիտակցության նկատմամբ թշնամական տերոր։ Ինչ է կատարվում։ Ամեն քայլափոխի սոցիալ մեդիայում լրատվամիջոցներում տեսնենք, այստեղ հրաձգության վարժանքներ, այնտեղ ինչ որ վարժանքներ, մի քիչ ավելի կողքի քաղաքացի են ամեն մեկ իր համար փողեց ավսը զինվորական համոզքից, մարդկանց աչքերը փակում են, խապում են, մարդու տեսնում է դելավերի, ուրեմն առաջնակիցը պաշտպանված է։ Բանակի ստորաբաժանումների մարտական հերթապահության մասին գրեթե նուրջ չկա։ Կան ինչ-որ կամավորական խմբերի, որ բրավո իրենց, որ կամավորական խմբեր են, բայց դա չի առաջնագիծը, դա չի պաշտպանությունը, այդ խումբը մի օր հետո կարող է թողնել գնալ Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ, երբ որ չկար ձևավորված բանակ, ինչպես է, կամավորական ջոկատ է, զոհվում է ջոկատի անդամներից մեկը, մեկ է ջոկատի մեկ մասը որոշում են իրենց ինքերը թաղմանը գնալ։ Հողնում դուրս էին գալիս, առաջնագիծը դատարկ էր մնում։ Եվ կարոնավոր բանակով է որ նորացում է։ Հիմա այդ ամենը չկա։ Մինչև այստեղ գալը համաժողովի հանդարտում հիշում եմ, բայց ասեմ ամեն դեպքում ստուգել։ 2021 թվականի օգոստոսի այս ազգային ժողովը ձևավորվելուց հետո պաշտպանության համաժողովը գումարել է 14 նիստ։ Մինչև հիմա 14 նիստում պաշտպանության ոլորտի հետ կապված միակ նախագիծը, որը եղել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության պաշտպանության մասին օրենքի փոփոխությունը, որը վերաբերվել գլխավոր շտաբի պետը դառնում է պաշտպանության նախարարի առաջին տեղական 3-4 փոփոխությունը, որը վերաբերում է զինծառայողների սոցիալական ապահովության, այնտեղ նախաձեռնությունը մեկ հատ է զենքի մասին օրենքն է, որը
ամբողջական զինված ուժերի հետ կապ չունի։ Մենք քես տարվա ընթացքում խոսել են ռազմավարություն փոփոխություն, որևէ հիմնարար հաստատուկ մինչև հիմա մշակված չէ։ Չկա նման բան։ Որևէ բան իրականում չեն արում։ Կարևոր Թանեսյանը մասնագիտական հարց է։ Կամ ձիվորական մասնագետներ, որ ասում են, օրինակ 35-ը հնարավոր է։ Այնտեղ պապկեմ սրանը խոսում, օրինակ չի ասել, չէ՞, որ պաշտպանության մասին օրենքով երրորդ հավաքներ որ անում են, պաշտպանության մասին օրենքի դրույթներ են գործածում, որոնք միջոցներ են նաև հավաքման ենթարկում։ Դրա մասին չի խոսել։ Դեք մարդկանց ամեն օր խաբելով շարունակում են այս ընթացքը։ Զոհերի անունով հարու անգամ խոսել պաշտպանության նախարարը։ Երբ որ չկա մարդիկ, լուսանկար, գերսագրություն, ընտանեկան երջանկություն, ողբերգություն, զոհ, մարդկանց համար թիվ է 200-ից 210, թիվ է, թիվ։ Դեք ճակատի բանասանդրության։ Երկի մեդիայում է աշխատում, չէ պատգամավոր լինել, 2020 թվականի դեկտեմբերին որոշեցինք մեր բացակը չդնենք, շատ է սկսենք։ 3,500 ընդհանրապես որոշակ է նկարվել։ Ամեն մեկի հետ ապրել ենք մենք։ Լրագրողներ, Սյուզի Սարգսյան, որ այդ ամեն ինչ արել է։ Եվ ամեն մեկի հետ ապրելով ես դուզգում են ցավը։ Չեն ուզում հասարակությունը զգա ողբերգությունը, ցավը, կորուստը, այս հապի իշխանությունների հանցանքը, զանցանքը։ Դրա համար չի հրապարակում անց։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Մամիկյան, բայց ես ևս մեկ հարց եմ նախատեսել, որը այսօրվա քննարկման հետ ամենևին կապ չունի, բայց ձեր կարծիքն եւ ձեր կարծիքն ուզում եմ պայմանավորել։ Ոսկո վերաբերում է ձեր կարային հակամարտ մեխանիզմը պատերազմին են բոլորս գիտեն, հավատես քաղաքական խաղացողներին մասնակցել հետո հավաքվել է, հետո իհարկե համասարաններ այդ կողմից։ Ինչու մայրում հանդուրժը ստա։ Ինչու պրոֆեսոր Ադասարոսական հաստատում հանդուրժեց ուսանողությունը։ Եթե մենք մեկ հուգի համակարգում չենք կարողանում զսպել մեկ ուրեմն կամակատարի ապօրինությունները, հա, եթե մեկի այդ ապօրինությունները բողոք չեն կարողանում զսպել, ապա արդյոք հասարակությունը կարող է պահել և զարգացնել պետություն։ Որտեղ այդ բողոք շատ բաղոց չկան ներդրուժ փոխշրջաններ ու նրա նման մտավորականներ, չկա պայքարում տեսակ, չեմ ուզում բոլորին մեղադրել, բայց լուրջ մեր պրոբլեմի մեջ ենք, հասարակական պրոբլեմի է։ Հիմադրության շարժման օրերին միշտ համալսարանի բանկում հանրահավաքել, խոսքը ծավալուշած ուղղեցի պարտականների, որտեղ նրանց գրած գրքերը այսօր 0 կոպեկի արժեք ունեն։ Ֆյոդալական Հայաստանի եւ այլն եւ այլն 0 կոպեկի արժեք ունեն, որ այսօր որտեղ այսօր վարչական տակի հարաբերականություն։ Բայց քանի որ այդ ստեղա այդ երրորդի հավաքներ հետ կապված, ես վստահ եմ ողջե ուշ մի շատ պաշտոնյաներ դատարանի առաջ են կանգնել։ Ասեմ ինչ, քաղաքական նկատառումներով երրորդի հավաք անելը, նայեք, առնչվել է, զինկոմիսար ծառայողը եկել է տուն, ծառուցակիրն է վերել, ասում տղաս գիտես որ նստած է, խնդրում ստորագրեք։ Իրան էլ աչքերը նշնարը փող գնդապ այդ մարդ, ասում դու էլ գիտես, չէ՞, որ ոստիկանությունը ԱԱՑ են քեզ առաջ զին, ի՞նչ են տվել։ Ինչպես է հաշվառումը կատարվում ընդհանրապես զինակոչի ենթակաների։ Ամեն մեկը կցագրված է որևէ զորավարտի վրա։ Ես տարիներ շարունակ գիտեմ, ինձ զորակոչեն ռաֆը դպրոց պետք է լինեմ, որտեղ ուղերձող եմ։ Տարիներ շարունակ զի կոմիսարատով անցած եմ, բայց այն ցանկերով, տասնյակներով, հարյուրներով ընդդիմադիր գործիչների տղեկին, որ զորակոչեցին, զի կոմիսարատի ցուցակով չէր, իրենք էլ են ասում։ Դեպք օրենքով արդյունքը 4 եւ ավելի երեխա ունեցող զորակոչեր։ Դիմադրության շարժման ակտիվիստների պետքին 4 երեխա ունի, հիվանդություն է, զորակոչել է, մի քանի շաբաթ հետո անդրադարձել է քրեական գործի, մեղքի տակ են մտնում, նոր ստիպել է, որ զորացրել է, որ հետ գնա։ Եվ այդպես տասնյակներով, հարյուրներով։